Հարգելի ագենտիներ, մեր հաղորդումի երկրորդ աշնանով կցանոթանանք TV Հայ կամ Birthright Armenia հայկական հասարակական գազմագերբության, որ սփյուռքը է ուսանողներու առիթ գնձա է վարժողական մասնակիտական ծրագիրներու հետևելու հայրենիքի մեջ։ Այս առիթով ուրախ ենք մեր ստուդիոյեն ներս հյուրընկալելու TV Հայ Birthright Armenia գազմագերբության տնօրեն Սևան Կաբակյանը։ Բարև ձեզ, բարի եկածեք։ Սևան, եթե կարելի առաջին հերթին մեր ագնդիրներուն ծանոթացնեք ձեր գազմագերբությունը։ Birthright Armenia-ի հիմնադրությունը եղավ 2004 թվականին, եւ մինչեւ հիմա 630 սփյուռքային երիտասարդներ մեր ծրագրի միջոցով եկած են Հայաստան։ Մեր ծրագրի նպատակն է սփյուռքային երիտասարդին առիթ տալ Հայաստանի մեջ երկարաժամկետ փորձառություն ունենալու ոչ տուրիստական իմաստով։ Այսինքն նվազագույն երկու ամիս է մինչև մեկ տարի ժամանակաշրջանով, որպեսզի այդ երիտասարդը Հայաստանը և Հայաստանին կապվի խորքային ձևով։ Այո, իսկ որ անցերը գրնան մասնակցիլ, այսինքն որ դարիքի ուսանողներ գրնան մասնակցիլ այս գազմագերբության և ինչ է նպատակը։ 20-32 տարեկան երիտասարդներ, սփյուռքային երիտասարդներ, տարբեր երկիրների, մինչև հիմա 25 տարբեր երկիրների հայեր եկած են, ժամկետը նվազագույն երկու ամիս, և գտնա անցկալ ոյ մեկ ժամանակ, մեկնիլ ոյ մեկ ժամանակ, ամառային ծրագիր չէ, այսինքն շրջանյա ձևով կգործենք։ Նպատակը ինչպես ասի, նվազագույն երկու ամսվա նպատակը իրենց արդեն տուրիստական հոգեբանությունը դուրս հանել է, որպեսզի իրենք արդեն հասկան Հայաստան ապրող, և Հայաստան ապրող իբրև հասկացող արդեն հասկանան Հայաստանի խորքը, թե իսկապես ինչ կնշանակի Հայաստան։ Հայաստանը արդեն կնշանակի իրենք ոչ թե իբրև քիրքի մեջ սորված նյութ կամ բադի վրա իբրև գաղված պատկեր, այլ կհասկանան այսօրվա Հայաստանի Հանրապետության լրիվ իրականությունը։ Այո, ով կհոգա ձախսերը այս ուսանողներուն, որոնք պիտի մասնակցին այս ծրագրին։ Birthright Armenia-ի յուրահատկությունը գտնամ ասել այն է, որ մենք կհովանավորենք այդ երիտասարդի Հայաստան քալը, մենք կհովանավորենք այդ երիտասարդի հայաստանյան փորձառությունը, սկսած ճանապարհ ձախսեն մինչև գեցության ձախսը մեր հյուրընկալ ընտանիքներու ցանցին մեջ, և մյուս բոլոր ծրագիրները, որ ունենք, իրեկված ծրագիրները, շրջապտույտները, այս բոլորը անվճար են գտնամ ասել։ Մասնակցության ձախս, թիմումի ձախս գոյություն չունի մեր մոտ։ Հետևաբար մենք հետագայալ մարդահրավեր ուտանք սփյուռքային երիտասարդին, կսենք, որ թող ժամանակը կդիր, թող մտայնապես պատրաստվիր քալով և Հայաստանը իսկապես քրկելու և առիթ տալու, որ Հայաստանը քեզ քրկե, նույնպես մենք դնենք ամեն բան, որ թող վերնաս այդ կուպապակիտ հասնել։ Իսկ այն երիտասարդը, որ լավապես չգիտեր հայերեն լեզուն կամ լավապես չնգալ է, ինչպես, այսինքն թյուրություն գուտակ, ինչ կնեք։ Լիբանահայության բարակային ընդհանրապես ադիգա հարց չէ, բայց ես կգնամ ասել, որովհետև կամավորներ ունեցել ենք 20 տարբեր երկիրները, նաև ունեցել ենք շատ կամավորներ, որոնք սերունդներու ընթացքին իրենց հայրենի իմաստությունը գործունեցած են, և ուկան Հայաստան առանց որևէ փար հայրենի գտնելու։ Մեր ծրագրի ընթացքին օրվա ժամերուն անցա իբրև կամավոր աշխատի, professional internship կնե տարբեր ոլորտներու մեջ, և իրկվա ժամերուն մենք ունենք մեր կրասենների մեջ հատուկ ծրագրված լեզվի դասընթացքներ, տասախոսական շարք և այն և այն, հավակներ երիտասարդական խմբերու հետ, որը մատ երիտասարդ ու կա, և մեր պայմանները մեկը այն է, որ պետք է ինքը կա հետևի մեր լեզվի դասընթացներուն և հայրեն չգիտողը հայրեն սորվի, կամ հայրեն գիտողը կմնա ասելը, որ ես կուզեմ նաև խորանալ արևելը հայրենի մեջ, քրականություն և այն սորվիլ, այնքան ջգուն ծրագիր է, դարին 12 ամիս երբ կուզես կրնաս գալ, լեզուն գիտես, չես գիտես, ադուրտան կաշխատին, մեկը արքիթեկտ է, մեկը բժշկություն կսորվի կամ բժշկություն ավարտած է, 20-32 տարեկան Սևեն մինչև ջերմակ ամեն լեզակի երիտասարդներու համար մեր թուրերը բաց են և Հայաստանի թուրերը բաց են։ Արդյոք որոշ չափանիշներ կա կամ վերնումիկ
պետք է ուսանողը գրնամասնակցի լայ ծրագրին, կամ պետք է ամբողջացուցածը լայ իր ուսումը, որպեսի գրնամասնակցի։ Ինչ են պայմանները, ինչ են չապանիշները։ Կստան դարիքը պետք է լա, այդ մեր նվազակույն դարիքն է, ուսումի իմաստով մենք գուզենք տեսնել, որ այդ երեսարդը ունի երկրորդական վարժարանի վկայական։ Բայց եթե մեկը կա և ինքը երկրորդական վարժարան չէ ավարտած գյանքի պայմաններով բերումով, բայց ունի ուրիշ տեսակի մասնակցություն, ունի ուրիշ բան, որ ինքը գնա Հայաստանին դալ և Հայաստանը գնա անգե ինչ-որ օգտվի։ Ոչ մեկուն արժեք մենք թուր չենք գցեր։ Ուրեմն հիմնական դրան փափակն է, իսկապես երթալ և Հայաստանը հասկալ, Հայաստանը հասկանալ, երթելով Հայաստանին հետ կապվել։ Այսօրվա Հայաստանը դեսնեն նաև իբրև իր հայրենիքը, դեսնեն նաև իրը, Գյումրին դեսնեն ինչպես որ ինքը կդեսնե Խարպերտը, Վանաձորը դեսնեն, Երևանը դեսնեն ինչպես կդեսնե Մուշն ու Սասունը։ Այնքան ամեն որ հոգեպես արևմտյան Հայաստան, արևելյան Հայաստան բաժանում չենք տնել մեր մեջ արվեստական օրեն, և այսօրվա Հայաստանը կդեսնենք մեր այսօրվա հիմքը, մեր այսօրվա խարիսխը, մեր այսօրվա հայրենիքը, և կուզեմ երթալ դեսնել, ինչ որ քիրքի մեջ կար, կուզեմ երթալ և թպմալ և սկալ, արդեն այդ ես արդեն համար մեր տուրերը պացին դարին դասնը, 14 ամիս կսեմ երբերում, բայց կսենք դարին դասնելու ամիս։ Լավ, որ մասնակիտություններով ընդհանրապես հետաքրքրված է հայրենի կազմակերպությունը։ Մի քանի օրինակ տվի՝ ջարդարապետ, բժշկական ոլորտ, ուսուցչություն, գրաֆիկ դիզայներ, ուեբ դիզայներ և գնամացանգը երկարացրել 30-40 տարբեր մասնագիտություն դալով։ 20 տարի առաջ Հայաստանի մեջ գամավորությունը նշանակեր հիմնական օրեն երթալ երեխաների հետ աշխատիլ, որբերու հետ աշխատիլ, շինարարություն ունել և այն։ Այսօրվա Հայաստանը զարգացած է այնքան, որ արդեն professional internship ընելու զոհումը Լիբանանը փոխանակ երթալ Դուբայ կամ Կատար, ինչ որ համալսարանական պայման լրացնելու համար, ինչ որ իրեն ռեզյումեի մեջ պամտնելու համար, այսօր նին երեսարդ է գրնակալ Հայաստան, և ասել, որ ես հավասիկ Հայաստանի մեջ 3 ամիս, 4 ամիս այս մասնակիտական գազմայորդության մեջ աշխայացվա և այս գործերի, IT ոլորդ մեծ հնարավորություններ կան։ Ուրեմն փոխանակ ես ուրեմն փորձեմ լրիվ ցանկ կարդալ, բարձրապես կհարավիրեմ երեսարդները, որ թիմեն մեր մոտ, և մենք արդեն իրենց հետ այդ զրույցը շարունակենք։ Մեր մոտ միան ուսանողներ չեն, անոնք որոնք արդեն համալսարան ավարտած են, 25 տարեկան, 28 տարեկան, 30 տարեկան, մինչև 32 տարեկան, նույնիսկ որոշ աշխատանքային փորձ ունեցող երիտասարդներ կան, և իրենց այդ փորձը իր կողմից կթնեն իրենց աշխատավայրը, և այդ աշխատավայրը նաև և Հայաստանը այդ երիտասարդին կյանքի մեջ մեծ նորություն և հավելում կստեղծեն։ Այո, Սևան, մեր ագենտյուներուն տեղացնենք, որ անոնք, որոնք ուզեն հավելյալ մանրամասնությունները ստանալ ձեր գազմագերբության մասին, գրնան այցելել համացանցի www.birthrightarmenia.org կայքեչը, և հավելյալ տեղեկություններ կամ մանրամասնությունները ստանալ ձեր ծրագրի մասին։ Համբայման, և կսպասենք 100-ով երեսարդները լսել։ Birthright Armenia գազմագերբության տնօրեն Սևան Կաբակյան, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն շատ։